Այսօր Արմավիրի մարզային գրադարանում տեղի ունեցավ Միրզախանյանի եւ Հրավարդ Հակոբյանի սոցիալիստական ռեալիզմը եւ խորհրդահայ կերպարվեստը, ինչպես նաեւ Արցախի մանրանկարչական արվեստը գրքերի շնորհանդեսը։ Հանդիպումը գրադարանում տեղի ունեցավ արվեստագիտության դոկտոր պրոֆեսոր Մաշտոցյան Մատենադարանի երկամյա գիտաշխատող հայկական արվեստի միջնադարագետ Հրավարդ Հակոբյանի, ինչպես նաև բանաստեղծ, նկարիչ-թարգմանիչ, արվեստագիտության դոկտոր, Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի թղթակից անդամ Վիգեն Ղազարյանի, արձակագիր, հրապարակագիր, գեղանկարիչ, Հայաստանի Գիտությունների Միության անդամ Վանիկ Սամփրոսյանի միջև։ Շնորհանդեսին ներկա էին բազում արվեստասեր և արվեստագետ հասարակություն, ովքեր եկել էին ևս մեկ անգամ հիանալու արվեստով, կերպարվեստով և նրա բազմազանությամբ։ Վիգեն Ղազարյանը հանդիսանալով գրքերի գլխավոր խմբագիրը մեծ սիրով և հպարտությամբ է պատմում գրքերի մասին, որոնցում զետեղված են հայ ժողովրդի տասնամյակների կերպարվեստի արվեստի մեծագույն գոհարները։ Ես ինքս իմ կերպարվեստության մեջ հակված եմ եղել մոդեռնիզմ նորության, ձևերի լինի, տեսողության եւ այլն այդ քաթի բաների, բայց քանի որ իմ հայրը գրականագետ է եւ ես իր գործը ունի սոցիալիզմի ձևավորումը գրականագիտական գործը հայ գրականության մեջ, որ մի 20-30 տարվա աշխատանք է, բայց այդ ամբողջ գրականությանը ես ծանոթ էի, ոչ միայն գեղարվեստական, այլ հիմնականում գրականագիտական գրականությանը կամ էսթետիկական գրականությանը ես ծանոթ էի և լավ պատկերացնում էի, թե խոսքը ինչին է վերաբերում, և սիրով ստանձնեցի այս գործը խմբագրելու պարտականությունը։ Արվեստի գործեր ստեղծելը մեծագույն շնոր է, հատկապես ազգի գոյատևման, պահպանման և մշակութային կյանքի զարգացման գործում, իսկ դրա պահպանումը փոխանցելով սերնդեսերում խոշորագույն առաքելություն, որն իրականացրել էին արվեստագետները։